Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ։ Հաղորդումը սկսեմ մեր անվանի հայրենակիցի հետևյալ խոսքերով։ Խոնար սրտով քեզ կնվիրեմ, ով հայ ժողովուրդ, իմ երկար տարիների աշխատանքից պտուղը, իբրև սիրո ձոն։ Սրտանց կտենչամ իմ վաստակս քեզ պարգևել, որովհետև ինչ որ իմս է, այն քեզ կպատկանի, եւ ինչ որ քոնը իմս էլ է։ Դրա համար ինձ պարծանք է քեզ ծառայել, որովհետև սկզբից ի վեր, ինչպես ես, այս միաբանությունն էլ սահմանված է հաջորդի մշակութային ծառայության եւ Աստծո հարքին։ Հայորդիներ, հաղորդաշարը այսօրվա հաղորդումը նվիրված է անվանի հայագետ Մխիթարյան միաբանության հիմնադիր Մխիթար Սևաստացուն։ Մեր հաղորդման հյուրերն են Մեսրոպ Մաշտոցյանյան հին ձեռագրեր ինստիտուտ Մատենադանի գլխավոր ավանդապահ, պատմական գիտությունների դոկտոր Գևորգ Տեր-Վարդանյանը եւ Երևանի պետական համալսարանի ընդհանուր լեզվաբանության ամբիոնի վարիչ, բանասիրության տեխնատու դոցենտ Վարդան Պետրոսյանը։ Բարի գալուստ, հարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավերել ընդունել համար։ Այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Մխիթար Սևաստացու կյանքի եւ գործունեությանը եւ շարունակենք մեր հաղորդումը։ Հայ մշակույթի նշանավոր գործիչ, լեզվաբան, բարարանագիր, Մխիթարյան միաբանության հիմնադիր Մխիթար Սևաստացին ծնվել է 1676 թվականի փետրվարի 7-ին Սեբաստիա քաղաքում։ Նախնական կրթությունը ստացել է տեղի Սուրբ Նշան վանքում, ապա Էջմիածնի, Սևանի եւ Կարինի վանքերում։ Ուսուցիչը աշխատել Կարինի Կարմիր վանքում։ 1699 թվականին ձեռնադրվել է վարդապետ։ Պոլսում 1701 թվականին հիմնել է կրոնական միաբանություն։ 1712 թվականին արժանացել է Աբբահոր կոչման։ 1717 թվականին Հռոմի կղեմես 9-րդ պապը Վենետիկի Սուրբ Ղազար կղզին շնորել է միաբանությանը։ Մխիթարն այստեղ կառուցել է եկեղեցի, դպրոց, պատրաստել միաբան գործիչներ, կատարել թարգմանություններ, հրապարակել գրքեր։ Վաղճանվել է 1749 թվականի ապրիլի 27-ին։ Միաբանությունն ի պատիվ նրա կոչվել է Մխիթարյան։ Դեր կենդանության օրոք մեծարել են երկրորդ լուսավորիչ ազգիս, երկրորդ մեսրոպ եւ այլ պատվանումներով։ Աշխարհաբարի քերականության առաջին դասագրքի հեղինակն է։ Հայագիտական մեծ նվաճում է նրա բարգիր քայկազյան լեզվի երկու հատոր աշխատությունը։ Լավագույն ձեռագրերի համեմատությամբ հրատարակել է Աստվածաշունչ։ Նրա անունով Երևանում կոչվել է կրթահամալիր։ Պարոն Տեր-Վարդանյան, անգամ հպանցիկ ծանոթություն կամ հարցումները ցավոք սրտի վկայում են այն մասին, որ մեր հայրենակիցներին ոչ միայն շարքային, այլև կրկին ցավով պետք է նշեմ, անգամ հումանիտար ոլորտով զբաղվողներին շատ քիչ է հայտնի մեր մշակույթի, հայագիտության եւ հայրենանվեր ծառայողներից այնպիսի մի հսկայի իրոք անուն, ինչպիսին Մխիթար Սևաստացին է։ Ցավոք ճիշտ է, եւ պատճառը հիմնականում նրա մեջ է, որ Մխիթար Սևաստացին այդ բոլոր արժանիքներն ունենալով հանդերձ դպրոցական դասագրքային գրականության մեջ ներկա չէ տարօրինակ ձևով։ Այսինքն հայ ժողովրդի պատմության դասագիրքը կամ հայ գրականության եւ այլ դասագրքը ավելի գրականության դասագրքի մեջ պետք է լիներ, որովհետեւ Մխիթարյան հեղինակները Մխիթար Սևաստացուն համարում են հայ աշխարհաբար նոր գրականության հիմնադիր, ինչի համար աշխարհաբարի քերականություն գրեց եւ վերջին հաշվ իսկապես աշխարհաբար էլ գրեց շատ բան։ Այսինքն չիմանալու համար մեղադ իրավունք չունենք այնքան էլ մեղադրելու, որտեղ դասակարգել ու մերիսունական համակարգի մեջ է մեղքը։ Եվ նաև ուրիշ բանի մեջ, որ երևի թե ինչ-որ միտեղ, ինչ ասեմ, կաթոլիկ լինելը խանգարել է, որպեսզի ներկայացվի հայ մշակույթի պատմության մեջ Մխիթարը։ Շատ է խանգարել, որ ճիշտ չի անշուշտ, որովհետև Մխիթարը իսկապես նոր դարաշրջանի հիմքը դրեց։ Մեր գրական մշակույթը հավասարեցրեց, բան է, բարձրացրեց եւ դրեց իր ժամանակի եվրոպականի մակարդակի վրա, որ մեծ ծառայություն էր անշուշտ, շատ մեծ։ Ու դրանով հանդերձ այն, որ մեր դպրոցական երեխան չգիտի թե ով էր Մխիթարը, Սեբաստիայի արվարձանային հողդարձ քաղաքում գյուղում ծնված մի մարդ, որ ձգտեց եւ հասցրեց այնպես մի բան անել, որ անկրկնելի էր, որի պատողն է լսել։ Համաշխարհ պատմության մեջ եզակի երևույթներից է։ Եզակի երևույթ էր, այո։ Մի մարդու կամքի դրսևորումը։ Մխիթարյան միաբանություն իր դարերի արտադրանքով։
միաբանության առանձին կանդրադառնանք, հուսանք որ ձեր օգնությամբ այս հաղորդումից հետո նաև թե դասագրքեր գրողները կամ ուսումնական ծրագրեր մշակողները հաշվի կառնեն եւ մեր երիտասարդները կիմանան իրենց այդ նախորդ դարաշրջանների այդ անվանի հայրենակցին։ Պարոն Պետրոսյան, Սեբաստացու ինչպես բոլոր անվանի հայագետների, երբ խոսում ենք նաեւ ստեղծագործության վաստակի մասին, իհարկե առաջնյերթին աչքի առջև ենք ունենում նրանց աշխատությունները, հատկապես այն կոթողայինները։ Եվ այդպիսին բարգիր հայկական լեզվի այդ բառարանն է երկու հատորանոց, որով հենց իրեն հուշարձան դրեց։ Այդ բառարանը խնդրում եմ ներկայացնել։ Մխիթար Սեբաստացու բարգիր հայկական լեզվի, կամ ինչպես հայտնի է մեր մշակույթի հայագիտության պատմության մեջ հայկական բառարանի աշխատությունը, իսկապես կոթողային գործ է։ Անշուշտ այդ բառարանից առաջ մենք ունեցել ենք բառարանագրական աշխատանքներ, ավանդույթ եղել է, բայց համեմատության եզր անգամ չկա հինայակազյան բառարանի եւ նրանից առաջ ստեղծված բառարանագրական աշխատանքների միջեւ։ Այսինքն միանգամայն նոր մակարդակի, բոլորովին նոր մակարդակի այդ բառարանի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ Սեբաստացին անշուշտ ծանոթ է եղել նաեւ իր ժամանակաշրջանի եվրոպական բառարանագրությանը, որովհետեւ այն սկզբունքները, որ Սեբաստացին կիրառեց եւ այն գիտական հստակությունը, որ մենք տեսնում ենք բառարանագրական, իսկապես այդ կոթողային աշխատանքում, դա մի հսկա քայլ առաջ էր մինչ այդ եղած բառարանագրական բոլոր աշխատանքների համեմատությամբ։ Պետք է ասեմ, որ հինակազյան բառարանից անմիջապես առաջ հրատարակված եւ շատ թե քիչ հայտնի բառարանը Երեմիա Մեղրեցու բարգիրքն է, որի վերաբերյալ հայագիտության մեջ կարծիքները բավականին հակասական են, բայց այդ հակասականությամբ հանդերձ այնուամենայնիվ հոգու տես բառարանի չեն, որտեղ նա համարվում է բավականին սխալաշատ բառարան եւ բազմաթիվ ճշգրտումների կարիք ունի, եւ երբ համեմատում ենք հինայակազյան բառարանը սրա հետ, այս բառարանի հետ, տեսնում ենք, որ իսկապես հսկա քայլ առաջ է կատարված։ Նախ 37,000 բառահոդված է պարունակում, որը իր ոչ միայն երևույթ է, ոչ միայն հայրենականության հագիտության մեջ, այլ ավելի եվրոպական կամ համաշխարհային եվրոպական չափանիշով այդ բառարանը երևույթ է։ Այս բառարանը հայ բառարանագրության պատմության մեջ առանձնանում է ոչ միայն որպես բառարանի բառահոդվածների հստակությամբ, ճշգրտությամբ, այլև առաջին հերթին իմ կարծիքով առանձնանում է իր առաջաբանով, որը մեր բառարանագրության մեջ մանիֆեստի արժեք է ունեցել։ Սեբաստացին ըստ էության այդ առաջաբանում սահմանել է բառարանագրության նորմերը, ճտվել է բառարանագրության տեսությունը, որի հիմքի վրա ձևավորվել է հետագա հայ բառարանագրությունը, նույնիսկ այնպիսի կոթողային աշխատանք, ինչպիսին էր հինայակազյան բառարանից հետո ստեղծված դարձյալ մխիթարյան հայրերի կողմից նոր բարգիր հայկազյան լեզվի իսկապես բարձրարժեք աշխատություն։ Այսինքն ամենևին այդ 100 տարի անց իր արդիականությունը այսօր եւ ոչ միայն այսօր, նույնիսկ մի 100 տարի առաջ արդեն կարելի ասել Սեբաստացու բառարանը ուներ ավելի շատ պատմագրական արժեք, բայց իր ժամանակաշրջան, իր ստեղծման շրջանում եւ ստեղծման շրջանից հետո էլ ընդդուպ մինչեւ նոր հայկազյան բառարանը այն պահպանում էր իր գիտական մեծ արժեքը։ Շնորհակալություն։ Հիշեցի գրափարի դասախոսից Վազգեն Գևորգյանը պատմում էր բառարանի մասին, ասում էր այն ժամանակ արժեքը դրա գերմանական մի ռոյալ էր, կամ ով ուներ աղջիկներից ով ամուսնանալուց հետո օժիտ էր տանում, համարվում էր, որ չափից դուրս թանկարժեք օժիտ է։ Այսինքն այդ բառարանը այն տարիներին 17-րդ դարում շատ բարձր է գնահատվել։ Պարոն Տեր-Վարդանյան, Մխիթար Սեբաստացին ծավալեց նաև շատ ակտիվ եւ բեղուն ոչ միայն հայագիտական, այլև մանկավարժական եւ կրոնական գործունեություն, որպես նաև մանկավարժ կադրեր պատրաստող, եւ ընդ որում արդեն դուք նշեցիք նա կաթոլիկ լինելը, սակայն նրա համար իմ կարծիքով դա ամենևին առաջնահերթ կամ ամենից գլխավորը չէր՝ հայասիրությունը, իր ազգին լուսավորելը, իր ազգին ծառայելն էր, այսինքն լինելով կաթոլիկ քահանա, աբահայր, այդ հայագետ կամ մանկավարժ լինելու հիմքում նույնպես դնում էր այդ հանգամանք հայրենասիրությունը։ Կաթոլիկ ասած մի քիչ պայմանական է Մխիթարի դեպքում, որովհետև նա հայ եկեղեցում ձեռնադրված վարդապետ էր։ Կաթոլիկությունը նրա համար ընդամենը քող էր, որի ներքո կարող էր գործել կամ հնարավորություն։ Այո, եւ ընդհանրապես Մխիթարյան միաբանությունը
իր պատմության ամբողջ ընթացքում առաջին հերթին հայ է եղել, հետո կաթոլիկ, եթե կաթոլիկ եղել է։ Հայկականությունը գերիշխող, գերակշռող բան է եղել Մխիթարի դրած ավանդույթի համեմատ միաբանության ամբողջ պատմության ընթացքում։ Սերունդներ կրթել են նախ, մարդը մեծ գործ էր ձեռնարկել, ինքն իր գործի մեծությունը հասկանում էր, միաբանության ստեղծումը։ Եվ իհարկե միջնադարի ավանդույթից եկող բան ուներ, փորձ ուներ, որ տևականությունն ապահովելու համար միաբանությունը պետք է դպրոց ունենա, իրենց այսօր էլ գործող բառով ընծայարան, վանքի դպրոցը, միաբանոցների դպրոցը։ Սրան զուգահեռ սա էր, որ պահեց միաբանությունը մինչև այսօր մեզ հասցրեց։ Սրան զուգահեռ միաբանությունը թե քարոշչական գործունեությունը իրականացնում, ինչ որ ընդհանրապես հոգևորականի համար կարևոր պայմանը։ Միաբանությունը ընդհանրապես կանդրադառնանք առանձին, կոնկրետ միայն Մխիթար Սեբաստացու։ Ես Մխիթար Սեբաստացու ու բանի սկսած ուսումնական գործի մասին եմ ասում։ Եվ թե հայաբնակ շատ վայրերում ստեղծած դպրոցներով։ Եվ հիմա էլ Եվրոպայում, գուցե թե Ամերիկայում տարբեր մարդկանց հարցնես, ոչ թե հարցնես, այլ ինքը ինչ որ մի քայլ առաջ գալով առաջին իսկ ծանոթության վեր բանը ընթացքում ասում են Մխիթարյան սան եմ, ես սա պարծանքի նման է հնչում։ Մխիթարյան ավանդույթ, այսինքն հայկականություն, հոգեկանություն հայկական և նկարագիր, բազմիցս առիթ եմ ունեցել համոզվելու, որ Մխիթարյան սան նշանակում է ինչ-որ մի քիչ ավելի տարբեր բան, քան ընդհանրապես հայ մարդը։ Առաջին հերթին հայրենասիրությամբ ներծծված դաստիարակված։ Անշուշտ։ Եվ իհարկե արդեն մեր խոսքի մեջ հնչեց, որ մարդը նախաբանային խոսքի մեջ դեր հատկապես, մարդը անում էր ամեն ինչ սեփական ազգի համար, ազգի լուսավորության համար։ Սա էր Մխիթարի հիմնական նպատակը։ Եվ Եվրոպա գնաց ընդամենը նրա համար, որպեսզի միջավայրը գործնական համար նպաստավոր լինի, խանգարող հանգամանքներ չլինեն։ Նա Հայաստանի տարածքում էլ փորձեց Կարինի հնձուց վանք, հնձուց վանքում, նաև Պոլսում սկսեց, հայաբնակ միջավայրում փորձեց աշխատել, բայց չստացվեց։ 1700-ականների սկզբին, երբ 300 տարի հետո հետադարձ հայացքես ձգում, թվում է, որ անհնարին էր նման բան անել, այն էլ Օսմանյան այդ բռնատիրության պայմաններում։ Իհարկե անհնարին էր։ Եվ մարդը կարողացավ իմաստուն վճիր կայացնել, գնաց այնտեղ, որտեղ կարող էր անարգել շատ թեքիչ հանգիստ իր նպատակին ծառայել, թե ինքը, թե իր կողքիններն, իր աշակերտները։ Եվ ի բարեբախտություն մեզ։ Կարևորը գիտեք ինչն է։ Իր միաբանության բանը կանոնադրության հիմքում դրեց հայկական միաբանությունների, բանական միաբանությունների կանոնադրությունը։ Կարդացեք Առաքել Դավրիժեցու նկարագրականը, որ վերաբերում է Սյունյաց մեծանապատին, Մովսես Տաթևացու շրջանի 17-րդ դարի սկզբների, եւ կարդացեք Մխիթարի միաբանության կանոնները, կտեսնեք, որ բացարձակ նույնն է։ Այսինքն այդ առումով էլ մյուս այսպես կոչված դասական կաթոլիկական օրդեններից էապես տարբերվում է։ Իհարկե, եթե կարելի է, ես ուզում եմ մի լրացում անել Մխիթար Սեբաստացու, ի հաստատում եմ պարոն Տեր Գևորգյանի խոսքի, Սեբաստացու եւ առնվազն առաջին Մխիթարյանների կաթոլիկության առումով։ Հայտնի է, որ Մխիթար Սեբաստացուն մի քանի անգամ դատի են կանչել Վատիկան, մեղադրելով, որ նրա կաթոլիկությունը իրականում շղարշ է, որ նա այստեղ իրականացնում է ազգային ծրագիր, որի մեջ ճշմարտության մեծ բաժին կար։ Եվ մյուսը, որ եթե մենք նայենք Սեբաստացու հրատարակած աշխատությունները իր կյանքի շրջանում, կտեսնենք, որ բոլոր գրքերի վրա, բացի Վատիկանի թվագրությունից, հիշատակված է նաև Էջմիածինը մեր կաթողիկոսությունը։ Այսինքն Սեբաստացին, լինելով կաթոլիկ միաբանության հիմնադիր եւ կաթոլիկ միաբանության հայր, նա ընդունել է Էջմիածինը, ընդունել է լուսավորչական մեղադրանքի տեղի տալ եկեղեցու դասությունը։ Պարոն Պետրոսյան, Բարրանի մասին խոսեցիք, Մխիթար Սեբաստացին համարվում է նաեւ աշխարհաբրի քերականության, այսպես ասած, հիմնադիրը։ Մխիթար Սեբաստացին գրել է երկու քերականություն, եւ աշխարհաբարի եւ գրաֆարի քերականություն։ Առաջինը իհարկե դուրն քերականության աշխարհաբար լեզվին հայոց գիրքներ, որը լույս տեսավ 1727 թվականին։ Դա Սեբաստացու աշխարհաբարի քերականության միայն ներածական մասն էր, մի փոքր մասը եւ ոչ թե ամբողջ քերականությունը։ Ընդ որում այդ քերականությունը հրատարակվել է հայատար տաճկերենով, այսինքն թուրքերենով, որն է դրա բացատրությունը, որ Սեբաստացին փորձել է հայերեն չիմացող
հայերեն չխոսող հայերին, որոնց խոսակցական լեզուն տաշկերենն էր, նախ տաշկերենի միջոցով ծանոթացնել աշխարհաբար լեզվի քերականական նորմերին։ Այսինքն հայացում։ Այո, հայացումի։ Հայերին հայացնի կամ վերահայացնի։ Մնացած մասը քերականության, որը ցավոք այդպես էլ լույս չի տեսել եւ ձեռագիրը պահպանվում է միայն Մխիթարյանների մատենադարանում, ամբողջությամբ գրված է եղել հայերեն։ Սևաստացու քերականությունից առաջ գիտենք, որ 1711 թվականին դեռևս Յոհան Շիրոդերի Գանց արամյան լեզվին հայոց աշխատության մեջ կար ժամանակի աշխարհաբարի վերաբերյալ մի փոքր հավելված, քերականական հավելված։ Եվ մեր հայագիտության մեջ պաշտոնապես ընդունված տեսակետը այն է եղել, որ Շիրոդերի հենց այդ փոքր հատվածը պիտի համարել որպես առաջին քերականություն, հիմն աշխարհաբարի հիմնադիր քերականություն։ Բայց ես անձամբ համեմատել եմ, ուսումնասիրել եմ այդ երկուսն ժամանակին, Շիրոդերի այս հավելվածը գանձարամյան լեզվին ամբողջությամբ գրափարի քերականություն էր։ Միայն այդ մի հավելվածը ըստ էության ջուղայի խոսվածքի համարոտ նկարագրություն է մի վաճառականի վերցած տեղեկությունների հիման վրա։ Իսկ Սեբաստացու քերականությունը նախ ամբողջական քերականություն է եղել, եւ մյուսը երկու կարծիք է եղել, որ դա եղել է Սեբաստիայի խոսվածքի ըստ էության արտացոլումը, եւ երկրորդը, որ նա գրվել լայն հիմքով, արտացոլել է ոչ միայն Սեբաստիայի խոսվածքի իրողությունները, այլ առասարակ արևմտահայ ժամանակի բարբարներն ու խոսվածքները։ Իմ ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ մոտեցումը եղել է լայն, որ Սեբաստացին չի գրել պարզապես Սեբաստիայի բարբարի քերականություն, նա գրել է իսկապես ժամանակի արևմտահայ խոսակցական լեզվի քերականություն։ Եվ հենց Սեբաստացուն պիտի համարել աշխարհաբարի առաջին գիտական քերականության հիմնադիրը եւ ոչ թե Յոհան Շիրոդերին։ Չնայած որ Սեբաստացու գիրքը լույս է տեսել 16 տարի հետո Շիրոդերի գիրքից։ Հա, սակայն համակարգային առումով նա ներկայացրել։ Պարոն Տեր-Վարդանյան, դուք խոսեցիք արդեն միաբանության մասին։ Իհարկե, Քավլիցի Մխիթար Սեբաստացու որևիցե աշխատություն նպատակ չկա ստվերելու, սակայն նրա հավանաբար ամենից մեծ աշխատությունը կամ աշխատանքը, թողած ժառանգությունը, դա հենց իր ստեղծած Մխիթարյան միաբանությունն էր։ Շուտ ճիշտ է, բայց մյուս կարևոր աշխատանքի բարգրքի մասին խոսեցինք ճշգրիտ բնորոշումներով, բայց դրա հիմքը ոչ պակաս կարևոր աստվածաշնչի հրատարակությունն էր, որ մեր իրականության մեջ երկրորդը լինելով ոսկան Երևանցից հետո Մխիթարն իրականացրեց, թե բնագրային ճշգրտության իմաստով ավելի կատարյալ, եւ թե իհարկե տպագրական որակի իմաստով իր ժամանակի բարձրագույն մակարդակին հասցրած երկգույն կարմիր եւ սև տպագրությամբ։ Ինչի եմ ասում բարարանի հիմքը սա էր, որովհետեւ Մխիթարի մասին հայտնի իր պատմածի հիմքով հայտնի փաստ կա, թե ինչպես էր կարդում որևէ գիրք։ Կարդում էր, չհասկացած բառը, արձանագրում էր մի թղթի վրա եւ շարունակում առաջ գնալ, որպեսզի ընթերցանությունը չդանդաղի։ Հետո հաջորդ բառը, ու հաջորդ պահին տեսնում էր այն առաջին բառի այնպես մի շարադրանքի մեջ, որ արդեն հասկանալի էր, դիմացը լրացնում էր։ Այսպես մարդը իր բառարանն էր ստեղծել, եւ հայկազյան բառարանը ստեղծվեց ըստ էության հիմքում առաջին հերթին Աստվածաշնչի բառարան տեսքով, նույն կերպ նաեւ Երեմիա Բաղրեցու Մեղրեցու բառարանը։ Մի խոսքով, իսկ միաբանության շարունակականության տևականության իմաստով տեսեք, բառարանի առաջինատորն ինքը հրատարակեց չտեսած, երկու շաբաթ հետո իր մահից լույս տեսավ, իսկ երկրորդ հատորը հրատարակեցին աշակերտները, գուցե թե մեծապես լրացնելով։ Շարունակությունը նույն աշակերտները, Ավետիք Իսահակյան 1930-ի շուրջ հայրենիք ամսագրում հոդված է տպել, որի մեջ ասում է, թե Մխիթարյան միաբանությունը այսքանի 100 տարի արդեն կա։ Արդեն 300 տարին է լրանում։ Հիմա լրացել եւ արդեն լրացել է 1900 տարին, 700-ն հիմնադրման տարին։ Դա 1939 էր։ Եվ այս ամբողջ ընթացքում գրական հետք թողած շատ թե քիչ գրոց բրոց եղած միաբանների քանակը երևի 30-ից ավելի չի լինի։ Երևի ճիշտ ասում։ Բայց 1000-ից ավել գիրք են հրատարակել, չէ՞, ընդհանուր երևի։ Եվ Ալիշանը քանի գիրք է հրատարակել։ Մի ինստիտուտի գործ է արել։ Նույն կերպ նրա Իսահակյանի շարադրանքը գրած է այն առիթով, որ այդ ժամանակ Արսեն Ղոզիկյան վարդապետի հոբելյանը պետք է նշվեր։ Նույն ժամանակ ինքը մարդը չի տակցում կամ տակցնելու բան էլ չէր։ Այսօր ունենք Արսեն Ղոզիկյան եւ Արթան Հացունի։ Այս բանով տրամաբանությամբ մարդկանց կոչ էր անում, որ Ղոզիկյանի հոբելյանը լավ նշվի։ Այսօր իհարկե միաբանությունը երևի թե մարդկային իմաստով, մտավորական իմաստով, կադրային, այո, կադրային այնքան էլ բարվոք վիճակում չի, բայց
փառք Աստծուն շարունակության մասին մտածում են եւ երիտասարդ մարդիկ են հասցնում։ Հույս ունենք, որ ճիշտ է, այլևս Մխիթարյան միաբանությունը հայկականության, հայ մատենագրության հետազոտման, հրատարակման կենտրոն չպիտի լինի, բնականաբար, որովհետեւ Հայաստան կա, Հայաստանում աշխատող մարդիկ կա։ Բայց բազա կարող է հանդիսանալ իր ձեռագրերով, գրադարանով։ Ձեռագրերի հավաքած նյութը իսկապես անգին է։ Եթե մենք Երևանում երևի թե 2000 ձեռագիր ունենք եւ մեր ձեռագրերի մեջ որակը քանակի մեջ է, ապա Մխիթարյանների գենետիկի հավաքածուի 3500 ձեռագիրը տեղով որակյալ է։ Ինչի համար? Որովհետեւ հավաքողներն իմացել են ինչ են հավաքում։ Հավաքել են ամենակարևորը, ամենարժեքավորը։ Դե հուսանք, որ մի օր այդ պահպանված իհարկե շնորհակալություն, բայց մի օր այդ ձեռագրերը կտեղափոխվեն Հայաստան Հանրապետության մատենադարան, ավելի ամբողջական տեսքի կգա։ Տեղ ունենք, Աստված տա։ Կարևորը, որ տեղ ունեք, եւ տեղափոխելուց խնդիր չի լինի, տեղի խնդիր չի լինի։ Պարոն Պետրոսյան, արդեն միաբանության մասին նշվեց, ավանդների շնորհակալություն, Մխիթար Սեբաստացուց հետո նրա աշակերտները կամ հետևորդները կամ աշակերտները հավանաբար շարունակեցին թե բարարարանագրության ոլորտում, թե քերականության եւ թե մյուս հայագիտական ասպարեզներում նրա ավանդները։ Մինչև ձեր արդեն պատասխանելը, ես ուզում եմ համառոտ անդրադառնալ իմ կարծիքով շատ կարևոր մի հանգամանքի, անմիջական դուրս Մխիթար Սեբաստացուն վերաբերող, որը կարծում եմ, որ Սեբաստացու գիտական մտքի թրիչքի փայլուն վկայություններից է։ Գիտենք, որ պատմամատական լեզվաբանությունը, որը հաստատեց վերջո լեզուների ցեղակցության փաստը եւ կարողացավ գիտական մեթոդ մշակել դրա համար, ձևավորվեց 19-րդ դարի սկզբներին։ Բայց Սեբաստացին գործել է 17-րդ դարի վերջին եւ 18-ի առաջին կեսը միջև։ Եվ ահա այդ հին հայկազյան բառարանի նշանավոր առաջաբանում նա ունի մի շատ կարևոր դիտարկում արդեն լեզուների ցեղակցության փաստի վերաբերյալ, բայց իհարկե ոչ ամբողջ վստահությամբ։ Նա նկատել է լատիներենի եւ հայերենի մի շարք բառային եւ դերանվանական ձևերի ծագումնաբանական ընդհանգություն։ Ասում է, որ սրանք չեն կարող պատահական լինել։ Եվ իսկապես հետագայում արդեն ավելի ուշ, մոտ 70 տարի հետո ձևորված համատական լեզվաբանությունը եկավ փաստորեն իսկապես, որ դրանք պատահականություններ չեն։ Ասածս նաեւ, որ Սեբաստացին առաջիններից էր փաստորեն իր ժամանակաշրջանի մատների վրա հաշված մարդկանցից մեկը, որը արդեն իսկ նկատում էր լեզուների միջև հերոն գնացող ընդհանրությունների մասին, որոնք պատահականություններ չեն, որոնք փոխարություններ չեն պարզապես, որոնք ծագումնաբանական ընդհանրություններ են։ Եվ այսպիսի դիտարկումները հիմք դարձան հետագայում պատմամատական լեզվաբանության ձևորման համար, ծագումնաբանական լեզվաբանության համար։ Հիմա գանք ձեր արձին։ Սեբաստացու ստեղծած միաբանությունը արդեն իսկ նշվեց, որ ստեղծել է հսկայական գիտական ժառանգություն հայագիտության տարբեր ոլորտներում, և քերականագիտության, և պատմագիտության, և աստվածաբանության, նաև և մշակութաբանության։ Հայտնի են մի շարք քերականներ իրենց նշանավոր քերականություններով։ Սեբաստացու քերականությունից հետո ստեղծվեց Չամչանի գրաֆարի քերականությունը, այնուհետև արդեն Վիեննայում Այտոնյանի, Չալխյանի հայտնի քերականությունը, Արսեն Բաքրատունու քերականությունը, որոնցից յուրաքանչյուրը անշուշտ քայլ առաջ էր իր նախորդների համեմատ։ Եթե Սեբաստացու գրաֆարի քերականությունը, որի առաջին հրատարակությունը եղավ 1730 թվականին, արդեն իսկ քայլ առաջ էր լատինաբան քերականությունների համեմատ, որովհետև լատինաբան ձևերի կողքին Սեբաստացին տալիս էր նաև գրաֆարի բնիկ ձևերը, և մեր գրաֆարի քերականությունը հարստացնում էր ըստեղության նոր բացահայտումներով, որոնք մինչ այդ հայտնի չէին։ Հետնորդները շարունակեցին եւ ավելի կատարելագործեցին։ Մասնավորապես Չամչյանը մաքրեց մեր քերականությունները լատինաբանություններից, որը արդեն իսկ հսկայական քայլ առաջ էր։ Իսկ Այտոնյան, Չալխյանի քերականությունը, Բաքրատունու քերականությունը իսկապես նոր մակարդակ էին գրաֆարի ուսումնասիրության համար։ Դրա համար կարևորը, որ հիմքը կար իդեմս Մխիթար Սեբաստացու աշխատանքների։ Հարգելի բարեկամներ, կրկին շնորհակալություն ձեր պատրաստակամության համար։ Այսօր ձեր օգնությամբ մեր հայրենակիցներին, հատկապես երիտասարդ ցերենտին ծանոթացրեցինք Մխիթար Սեբաստացու կյանքի եւ գործունեությանը, եւ հուսանք, որ ինչպես պարոն Տեր-Վարդյանը նշեցիք, ուսումնական ձեռնարկներում, դասագրքերում արդեն նրա առնվազն գոնե անվան հիշատակություն կլինի։ Հարգելի հեռուստատիտողներ, Հայորդիներ հաղորդաշարը այսօր վաղորդումը նվիրված էր անվանի հայագետ, իր ողջ կյանքան մնացորդ
հայոց լուսավորությանը նվիրած Մխիթարյանի միաբանության հիմնադիր Մխիթար Սեբաստացուն։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։